Ամեն մի ոտնաձայնից, որդեկորույս մայրը տիկին Թամարան տագնապում է, որը հերոս որդին կբացի դուրն ու գիր կկառնի սիրելի մորը։ 44-օրյա դաժան պատերազմը խլեց նաև մերօրյա հերոս Գևորգ Գևորգյանի կյանքն ու նվիրական երազանքները։ Հերոսի մայրը տիկին Թամարան այսօր ապրում է որդու լուսանկարներով, նրանից մնացած հուշերով, բռնցքամարտիկ Գևորգ Գևորգյանի թողած պատվոգրերով։ Գևորգի ամեն մի իր այսօր սևազգեստ մոր համար սուրբ մասունք է դարձել, որոնցից ամեն մեկն իրականում մի մեծ պատմություն ունի, ու ինչպես տիկին Թամարան է նշում իր խոսքում, Գևորգը լույս ծնվեց ու լույս էլ դարձավ։ Գևորգս լույս ծնվեց ու լույս դարձավ, ցավոք շատ կարճ էր Գևորգիս կյանքը, իր կյանքը 22 տարիների մեջ լեցուն ա եղել, որովհետև ինքը ապրում էր, սիրում էր կյանքը, իր ապրելով ապրեցնում էր շրջապատին, իսկ հիմա իր կյանքով ապրեցնում է մի ամբողջ ազգ, որի համար ցավով եւ հպարտությունով ասում եմ։ Գևորգս ծնվել է փետրվարի 14-ին 99 թվականին, երբ որ 90-ական պատերազմն վերջացավ, դրանից հետո մենք շատ էինք ուզում, որ բոլորս ունենանք տղաներ, որովհետև մեր ազգի կորուստը հենց տղաներով դա մեզ ցավացնում էր։ Երբ որ Գևորգս ծնվեց, ես մտածի, որ կյանքին մի լույս եմ տալիս, ինքը լույս ծնվելով մեր տուն մտավ, ապրեց իր ամբողջ 22 տարին լույսով։ Դրանից հետո Գևորգը սովորելով 186 դպրոցը Բադալյանի անվան, դպրոցում չարաճճի էր, ընկերասեր էր, լավ էր սովորում դպրոցում Գևորգը։ Մենք Հայաստանում երբ որ բնակվում էինք, իր առաջադիմությունը բացարձակ թույլ էր։ Գևորգը երևի թե վերուստ էր Գևորգի ունակությունը դեպի հայրենիք, դեպի սեր, որովհետև Գևորգը միայն սպորտի նկատմամբ միայն պատմություն գիտեր դպրոցում, այո, 6 տարեկանից Գևորգը սպորտսմեն ա եղել, մասնակցել է բազմաթիվ մրցումներին, հաղթանակներ ունի, պատվոգրեր ունի, փոքր տարիքից, անգամ 6 տարեկանում Վրաստանում մասնակցել ու հաջողությամբ առաջի տեղով եկել ատուն։ Ուղղակի Գևորգի մեջի հայրենասիրությունը իմ կարծիքով ի վերուստ էր, Աստծո տված էր, որովհետև դպրոցում բացարձակ թույլ 3-ով գնահատականները 3 լինելով միակ պատմություն գիտեր։ Պատմությունը առանձնացրել էր։ Ամբողջ իր Հայաստանի, իր հայրենիքի եկեղեցիները, սրբավայրերը բոլորը գիտեր տարեթվերով, որ թվին է ստեղծվել, որ քարով է ստեղծվել, ու հենց անձամբ այդ եկեղեցում ունենք ինչ-որ ծառայող, անուն ազգանուններով բոլորը գիտեր։ Ուսումնասիրում էր հայոց պատմությունը պաստորեն։ Եթե ասեմ, որ ուսումնասիրում էր, կստեմ, չէ, ուղղակի ինքը գիտեր։ Անգամ մի օր դա երբ որ Գերմանիայում ենք, ինձ ասում էր մամ ջան, դու համալսարան ավարտած, ես 10 տարի 8-րդ դասարան գնացած, արի պատմությունից հարցեր տամ, ասի չէ Գև ջան, մեկա դու առաջ ես։ Սիրում էր, գիտեր, ու երբ որ ինձ հարցնում էին դպրոցում լավ սովորում, ասում եմ միայն պատմություն։ Հիմա ձեզ ինչն է ուժ տալիս տիկին Թամարը առաջ շարժվելու, առաջ նայելու։ Ուժը տալիս են Գևորգս։ Գևորգը իմ մեջ ապրում է, իմ հետ է, անկախ ամեն ինչից, որ քույրիկները ամուսնացած են, իրենց ընտանիքներն ունեն, ես ապրում եմ ուղղակի Գևորգի ուժով։ Զրուցում եք Գևորգի հետ։ Մինչև անցնել զրույցին ամենաառաջի հարցը միշտ խի, տղես խի, որովհետև երբ որ ես պատերազմը սկսվեց, սեպտեմբերի 27-ից Գևորգս լինելով Ջաբրայելում, ես տեղյակ չլինելով, մտածում եմ, ամեն անգամ ասում եմ, մամ, մեր պոստերը հանգիստ ա, մեզ չեն տանելու։ Մեղրիում է, չէ, ծառայությունը անցկացրել, իսկ պատերազմի փաստորեն ոտը լսելուն պես մի անգամից Ջաբրայել են տեղափոխվել։ Առաջիկից ա եղել Գևորգս։ Ու այդ դաժան պատերազմի օրերին ես ապրում էի աղոթքով, աղոթում էի բոլորի համար ու Աստծուն խնդրում էի, որ ես մեր երեխեքին ուղղակի գիրկն առնի ու պահի թշնամուց։ Ամեն օր սեպտեմբերի 27-ից մինչև հոկտեմբերի 9-ը ամեն օր զրուցել եմ Գևորգիս հետ, ճիշտ է, շատ կարճ էր խոսում ու երբ որ ինքն է ձեզ զանգահարում, թե դու։ Հա, ինքն է, Գևորգս էր զանգում, ասենք, որ հանկարծ մեկ ասում է, մի քիչ երկար խոսա, ասում եմ, մամ, դու չես հասկանում։
Իրա միակ բանն էր, երբ որ ուզում էր հոգեպես բացատրել, թե իրա մեջ ինչ է կատարվում, ասում էր մամ դու չես հասկանում։ Ամեն օր զրուցել ենք շատ կարճ։ Երբևէ չէր ներկայացնում ինչ իրավիճակ է տիրում սահմանին։ Նախ ինքը ամեն անգամ ինձ համոզում էր, որ ինքը մեղրի սահմաններին է, իրանց մոտ հանգիստ է, հետո դրանից հետո ասում էր մամ հեռախոսով չեն խոսում, ամեն ինչ լավ է լինելու, մենք հաղթելու ենք։ Իրա բարևը հաղթելն էր, ստայցությունը հաղթելն էր, որովհետև այդ բառով էր հենց ասում էի տղես, ասում էր հաղթելու ենք մերս։ Ու չնայած ես այսօր մտածում եմ, որ մեր հերոսները հաղթել են, պարտվել ենք մենք իշխանությունները։ Ես կուզենայի մի փոքր դրվագներ ասել պատերազմի այդ 13 օրվա մասին, որովհետև ամեն օր զանգահարելով թեկուզ այդ մի քանի րոպեն Գևորգս ուներ ամեն մի զանգի մեջ մի խորհրդանիշ։ Երբ որ ամսի 4-ին ես զրուցեցի Գևորգիս հետ, ասում էի ոնց ես, ինչ ա լինելու, ես շատ նեղված, որ մեր հայրենիքը կորցնելու ենք, ասեց մամ, հայրենիքը մենակ հերոսներ ա ծնում, դու հանգիստ մնա քո տեղը, ես երդվում եմ, որ մենք հաղթելու ենք։ Ու վերջ, անջատում էր, որովհետև ասում եմ իրա սկիզբը ողջունի հաղթելու ենք, հաջողությունը հաղթելու ենք։ Ամսի 5-ի զանգահարեց այն գմփոցներ էր գալիս, կրակոցներ էր գալիս ու ասում է Գև ջան, այդ ինձ սցեները ասում էր հումոր արեց, մամ մի հատ աբարանցի տղա ունենք Տոլմայի Կաստուրկեն շուտ տվեց քարին, ես էլ սենց մայրական բնազդով ասի տղես, բա ոնց եք անելու, այսօր ինչ եք ուտելու, ասեց հաղթանակ, հաղթելու ենք, անջատեց։ Հոկտեմբերի 7-ի զանգը, որ տպավորիչ էր իմ մեջ, որ զանգեց, ասեց մամ, ես քեզ մինչև վերցնել, որ ես վերցրի, ասի տղես, ասեց տղեդ հաղթել է։ Ասի այնքան ուրախ եմ, բալես, ասեց մամ, մեր հայրենիքը էսա, մեր տանդրները չփակես։ Ես էլ հումոր արասի տուն ունենք, որ տանդուրներ փակեն։ Դու չգիտես, որ մենք ստեղ ոչ մի բան չունենք, ասեց հաղթելու ենք, մամ, հաղթելու ենք։ Պաստորին Արցախի դարպասները պահելու մասին էր մտածում, փափագում էր, որ դռները պիտի ամուր մնան։ Մինչդեռ չգիտեին մեր տղաները, թե ինչ է մեզ սպասվում իրականում։ Իմ կարծիքով Գևորգս ամեն ինչ գիտեր, որովհետև ինքը շատ ակտիվ է եղել պատերազմի ժամանակ, շատ ընկերների հետ եղել, ընկերների կյանքի։ Ինչ են պատմում ընկերները մարտի դաշտից Գևորգի հետ կապված ինչ պատմություններ կան, որ առանձնացրել եք ձեր մեջ տպավորվել են։ Անհատական Արայի մասին կասեմ, որտեվ Արան իմ տղան է դարձել են Գևորգի եղբայրն է, իրանք ծառայության ընթացքում են եղբայր դառել։ Մարտական ընկերը։ Մարտական եւ պատերազմական ընկերներ են, որը երբ որ ես ասում եմ դուք պատերազմի ընկերներ եք, ասում եմ չէ, մենք պատերազմ անցած եղբայրներ ենք։ Իմ կարծիքով ամեն մի բառը մեծ խորհրդանիշ է։ Եթե ճիշտ եմ հիշում, Գևորգը կարծեմ հենց այդ երիտասարդի, հենց այդ զինվորի կյանքն է փրկել, ճիշտ գիտեմ պատմությունը։ Ճիշտ գիտեք պատմությունը, Գևորգը Արայի կյանքը 3 անգամ փրկել է ու ես շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ, որովհետև Գևորգի իր 22 տարին ապրած միշտ ուզեցել է, որ լինի բոլորի համար որպես լավ մարդ։ Իր կյանքով կյանք է տվել փաստորեն։ Այո, իր կյանքով փրկել է Արայի կյանքը, գերությունից է ազատել։ Նման դեպքեր են եղել, որը ես ուղղակի հպարտանում եմ, իրենց հրամանատարի կյանքն է փրկել, որը հրամանատարը զանգելով ասում է, որ ես ուղղակի չգիտեմ ինչ ասեմ, շնորհակալ եմ։ Բայց նաև մեր զրույցի ընթացքում տեղեկացա Տիկին Թամարա, որ փաստորեն մարտական գործողությունների ժամանակ տղաները եղել են առանց փաստորեն բրոնեժիլետների եւ որքանով որ հասկացա, մեր տղաները անպաշտպան վիճակում են եղել մարտական գործողությունները իրականացնելու ժամանակ, կբացատրեք, մանրամասնեք ինչ է իրականում տեղի ունեցել։ Շատ ճիշտ եք հասկացել, որովհետեւ երբ որ ես Գևորգիս այդ մահացու բնութագիրը կարդացի, ես իմ ծնողներին հենց սկզբի օրից ասեցի, որ իմ երեխոհաքը բռունի ժիլետ չի եղել։ Ծնողներս ինձ փորձում էին համոզել, որ եղել է, չի կարող պատահի, մենք ապահոված ենք, մեր երկիրը ապահով է, մեր զինվորին ուշադիր են, իսկ ես իմ մասնագիտական փորձով ես վերլուծում էի ու հասկացա, որ իմ երեխոհաքը բռունի ժիլետ չի եղել։ Կասկածները ինձ տանջում էին,
որովհետև իմ Գևորգիս վիրավորումը եղել է աջ կողմից եւ այն հատվածում, որ բրոնին պահում էր Եթե լիներ Այսինքն գլխի շրջանում, թևի, ոտքի, այդ շրջանում չի եղել վիրավորումը։ Երեքին վիրավորվել է թևից, ոտքից, բայց չի, անգամ ընկերներ պատմում են, թե ինձ ձևով են այդ Գևորգի թևի մեջից այդ ասկոլկաները հանել, բերանը փակելով, որ այդ ցավից չգորի, հանկարծ շրջապատման մեջ չընկնեն ու նման այլ բաներ։ Եվ ես երևի մի 10 օր առաջ իմ կասկածները համոզվեցի, որ Գևորգիս անձամբ չի եղել, որը ինձ հասանելի իմացությամբ ինձ ասեցին, որ երբ որ դատարկել են մեքենաները, շատ են հոգնել ու ասել են, որ այդ բրոնի ժիլետները հանեք, որ կարողանաք արագ դատարկեք։ Ով է ասել հանեք այսինքն։ Ես կոնկրետ չեմ կարող ասեմ, բայց ինչ որ մեկը, ով որ իրենց մեծն ա եղել, հրամանատար ա եղել, թե Հրամ կազմից։ Հա, ինչ որ մեկն ա եղել, որը կոնկրետ ես չգիտնեմ։ Ես անձամբ իմանալով ա եղել, շատ խիստ ինքս կպատժեմ, որովհետև ես կյանք էի տվել իմ Գևորգիս, որ Գևորգս ապրեր։ Ես կյանք չէի տվել, որ իր կյանքի գնով ես ապրեի։ Պատերազմական շրջանը, պատերազմը դնենք մի կողմ, բոլորս գիտենք պատերազմ է, բայց բաց թողումներն ու թերությունները պատերազմի դաշտում սարսափելի են եղել, որը ոչ թե կողքի խոսակցություններն եմ ես հիմք վերցնում, այն իմ մտածելակերպը, իմ ուսումը թույլ է տալիս, որ ես բոլորը կարողանամ տարբերել մեկը մյուսից վերլուծել ու արդեն 9 ամիս ու կես անցել է Գևորգիս դեպքից, ես ամեն օր, ամեն վայրկյան վերլուծում եմ ու հենց դա է, որ ասում եք ոնց ես ապրում, ուղղակի ուժեղ փորձում եմ հասնել նրան, բայց վրեժը ունեք ձեր սրտում բնականաբար։ Անպայման։ Եթե ես չգիտեմ, երևի թե կողքից երբ որ լսենք, ասեն մամաները ինչ կարող են անել, ինչ վրեժի մասին է խոսքը, բայց առյուծ ծնող մամաները իրանց սաքին, երբ որ Հերոս մայրերն են ծնում հերոս որդիներ եւ վտանգավորը հարվածը մայրերը կարող են հասցնել։ Եվ կենթանական աշխարհից երբ որ վերցնում ենք, երբ որ կենթանու ձագին կպնում ես, ամենայն խեղճ կենթանին գազազում է ու փորձում է պաշտպանի, բայց այսօր մենք կյանքեր ենք տվել։ Մենք այսօր մեր ամենաթանկերին, այսօր մեր որդիներին, մեր տան լույսերին, մեր տան սյունը, չգիտեմ, Գևորգով պետք է ապրեինք։ Տիկին Թամարան այսօր էլ ապրում է Գևորգի ուժով ու հավատում, որ մի օր բոլոր մեղավորները անպայման պատասխան են տալու։ Տիկին Թամարայի հետ զրույցում հասցրեցինք տեղափոխվել նաև մերօրյա հերոսի Գևորգի մանկություն, պատանեկություն, ուրելի շատ հուշեր ու պատմություններ կային։ Խոսեցինք նաև մեր հերոսի նվիրական նպատակների ու երազանքների մասին։ Ինչպիսին էր շրջապատում Գևորգը, ընկերասեր էր, շատ ընկերներ ուներ, առհասարակ ինչպիսին էր շփումների մեջ։ Մանկությունից կհիշեք ինչ որ հետաքրքիր դրվագներ։ Փոքրուց ամեն մի տարիքային տարբերակից մի փոքր դրվագներ պատմեմ, մինչև 20 տարեկանը, որտեղ արդեն 21-ում ծառայության էր անցել, երբ որ առաջի դասարան էր, ասեմ Գևորգիս դպրոցում միջոցառում կազմակերպեցին եւ դպրոցումներ 4 հերոսներ, հիմա Գևորգի դպրոցում անձնական ամեն մի հերոսը ունենալու էր դասասենյակը, Գևորգի պատմություն ու բոլոր հերոսների պատմությունները պետք է պատմենք։ Երևի ես դրանով եմ ուժեղ, որ ես այսօր ապրում եմ, ուղղակի ուզում եմ Գևորգիս տեսակը բոլորը ճանաչեն։ Հոգեպես չեմ ապրում, հոգեպես դատարկ եմ, որովհետև իմ լիությունը եղել է Գևորգի կյանքը, Գևորգի ապրելը, Գևորգի ապրելակերպը։ Երբ որ Գևորգը 7 տարեկան էր, ես դպրոց պիտի տանեի, իմ բառը եղել է դա, Գևորգ ջան, խնդրում եմ, ուղղակի ուզում եմ, որ դու լավ մարդ դառնաս։ 7 տարեկանից Գևորգի մեջ մտել էր դա ամեն քայլ անելուց, ասում եմ, մամ, ես լավ մարդ եմ դառնալու։ Իր առաջի դասարանի ուսուցչուհին, ընկեր Սարդարյանը, երբ որ մենք միջոցառման էինք, պատմում էր, թե առաջի դասարանում, երբ որ դասընկերուհին ակնոցներ ա կրել, ու բոլոր տղաները սկսել էին ծաղրել աղջկան, Գևորգը քաշել է իր հետևը ու ասել է սրանից հետո եթե գործ ունենաք, իմ հետ գործ կունենաք։
Հետո դպրոցում հերոսների նկարներ էր դրված, սեպտեմբերի 1-ն էր, այսօրվա պես հիշում եմ, երբ որ ես առաջի անգամ տարել էի դպրոց, նկարները նայելով անտարբեր չանցավ ու ես բացատրում եմ, որ մեր հերոսներն են, մենք այսօր ապրում ենք մեր հերոսների կյանքի գնով, մեր հերոսները պահել են ամբողջ հայրենիքը ու Գևորգս առանց մտածելու ասեց, մամ, ես էլ եմ հերոս դառնալու, ես դա շատ ծանր տար այդ փաստը, որ ինչի իմ երեխեն միանգամից այդ տեսակ արձագանքեց, բայց երևի իր տեսակն էր, ինքը գիտեր, որ հերոս է լինելու, չեմ կարող ասել։ Ինչ բնավորության գծեր ուներ, որ դա ձեզ ավելի հոգեհարազատ էր եւ միշտ առանձնացնում էիք բնավորության այդ գծերը, տարբերվում էր նա շրջապատում այդ բնավորության գծերով։ Գևորգի բնավորության գծերի մեջ թերություններ չկար, ես եւ թե հիմա բոլորը մեկնարկեմ, բացատրեմ, անթերի էր, որովհետև ընկերասեր էր, բարի էր, խելացի էր, պայքարում էր կյանքի համար, սիրում էր կյանքը։ Տիկին Թամարան մեզ պատմեց նաև Գևորգի մեծ սիրո պատմության, Գևորգի սիրելի Գերմանուհի Լեայի մասին, ում սիրտը նվաճելու համար մեր հերոսը բազում խնդությունների էր դիմել, անգամ սիրած աղջիկա հայրիկի ավտոտնակի վրա գերմաներենով գրել էր, որ սիրում է իր գեղեցկուհուն Լեային։ Քս փոքր էր, երբ մենք տեղափոխվեցին Գերմանիա, Գևորգը նորից նստեց 8-րդ դասարան Գերմանիայում։ Ճակատին գրված էր։ Ու դա դարձել էր Գևորգիս կյանքի միակ հումորային կադրերը, որտեղ որ նստում էր, ասում էր, սենց ասում էր, չհաշվեք, որ գլուխ եմ գովում, բայց ով կարա 10 տարի 8-րդ դասարան նստի։ Գերմանիայում նորից նստեց 8-րդ դասարան Գևորգս, նույն դասարանում սովորում էր Լեա Կրաուսը, որը Գևորգիս պատմելով իրենց սիրո պատմության մեջ հենց առաջի հայացքից սիրահարվել է։ Գևորգն է միանգամից սիրահարվել։ Միանգամից Գևորգն է սիրահարվել ու երբ որ ես Գևորգին հարց տվեցի, դե 13-14 տարեկանում սերը, որն ասեց, մամ, դու չես հասկանում։ Սեպտեմբերի 15-ից էր սկսում Գերմանիայում դպրոցները, սեպտեմբերի 20-ին առաջարկություն անում Լիային, ասեմ իդեպ Լիան ավելի փոքր էր, Գևորգս 8-րդ դասարան էր նստել, բայց 13-14 տարեկան էր, Լիան ավելի փոքր էր այդ ժամանակ, Լիան մերժում է Գևորգին, հետո Գևորգը փորձում է մեր հայ տեսակով գրավել, սիրած աղջկան ծաղիկներ է նվիրում, ծաղիկները չի վերցնում, սկսում է իրենց շենքի բակին պապայի ավտոտնակի վրա գերմաներեն գրել, որ ես քեզ սիրում եմ, պապան գալիս տեսնում է անընդհատ մաքրում, մի օր է Գևորգս ջղայնացած ներկով է գրում, որ էլ չկարողանան մաքրել, տեսնում է Լեայի սիրտը չի կարողանում գրավել եւ որոշում է, որ եթե ես իմ հայ տեսակով չեմ կարողանում մի գերմանուհու սիրտ գրավեմ, ես հայավարի կանեմ։ Ու տենց ինքը ջղայնացած ասեց, մամ, տես վաղ ինչ եմ անելու։ Եվ ինչ էր արել։ Եվ ինչ էր արել, երբ որ սպորտի ժամ է լինում, գնդակով հարվածում է Լիային, այն ձևի է հարվածում, որ Լիայի ուշքը գնում է։ Լիային գրկում է, տանում է բուժկետ ու ասում է, հիմա ասա, եթե դու չասիր, որ ինձ սիրում ես, քեզ թողում եմ մեռնես։ Լիան աչքերը բացում է, ասում է, մեկը ես քեզ չեմ սիրելու, դե որ չես սիրելու, դու մնա այս սենյակում, թողում է այդ սենյակում, հետո Լիան ձեն է տալիս, որ ես քեզ սիրում եմ, խնդրում եմ, մենակ օգնի ինձ, ու դառնում է այդ գեղեցիկ սիրո պատմությունը։ 6 տարի շարունակ միասին էր։ Լիան մեր տան աղջիկն է դարձել, կլինի ինչքան որ կուզի։ Իդեպ Գևորգի ընտրյալը սիրելի Լեան Հայաստան այցելելիս հասցրել է ի հիշատակ իր սիրելիի տիկին Թամարային փոխանցել իրենց մեծ սիրո պատմությունը։ Նշանածի Լեայի նվերն էր ինձ, որպես ի հիշատակ մեր ամբողջ կյանքի, իրենց նկարներով մի արկղ էր պատրաստել ու վրան գրված է հերոս Գևորգ Գևորգյան։ Երբ որ առաջի անգամ բացի չպատկերացրեցի ինչ կլիներ ու հետո տեսնելով իրենց նկարները, տեսնելով անգամ այս նկարում արձակուրդի ընթացքում Լիային տարել էր Սուրբ Սարգիս եկեղեցի, որ ինքը շատ էր սիրում եկեղեցիները ու պատմել էր բոլոր եկեղեցիների պատմությունը։ Ստեղ հպարտ եմ քեզանով նորից բացելով իրենց նկարներն էր,
Սա ամբողջը Լիան է պատրաստել։ Լիան է պատրաստել ու իրենց նկարներով ու ոչ մեկին չի առանձնացրել, ես մի նկարում էլ քրոջ տղան է, որը գնացել էին խոր վիրապ նորից եկեղեցին էր տարել ցույց տալու ու ասեմ, որ Գևորգը Լիային խոսք էր տվել, որ իրենց հարսանիքը լինելու է դատի վանքում, երբ որ վերջացնի ծառայությունը, դատի վանքում պետք է անեն։ Սա գրված է, որ կարոտում եմ քեզ, նորից բացելով իրենց բոլոր նկարներն են, որ ամեն մի նկար ինքը ունի իր հիշողությունը։ Այս մյուսի վրա գրված է սիրում եմ քեզ իմ հերոս։ Նորից բացելով այն նկարները, որը Սա երբ եք դուք ստացել, Տիկին Թամարա։ Սա ստացել եմ դեկտեմբերին, երբ որ Լիան Հայաստան էր եկել։ Դեկտեմբերի 20-ին Լիան Հայաստանում էր։ Սա իմ սեր, նորից հետաքրքիր իմաստուն բառերով իմ անփոխարինելի։ Նորից բացում ես։ Իսկ սա գրած է, որ միշտ կմնաս իմ սրտում սերս։ Նվիրելով ասեց, որ ուզում եմ, որ միշտ լինենք Գևորգն ու Լիան միասին իմ սրտում իմ հետ։ Ու հիմա ես ապրում եմ Լիայով ու Գևորգիս պայքարի ուժով, որը պայքարելու եմ մինչև վերջ։ Ինչ զգացողություններ ունեցաք, որ հենց այսպիսի մտահղացում էր ծնվել։ Ցավի մեջ հպարտություն, որովհետև սա էլ է Գևորգիս պատկերը, որովհետև Գևորգին Լիային կերտել է հայ։ Լիան խոսում է հայերեն, Լիան գրում է հայերեն, Լիան հայկական խոհանոցը բացարձակ լիարժեք տիրապետում է ու անգամ գերմանական խոհանոցում գերմանացիների ընտանիքում պատրաստում է հայկական ճաշատեսակներ, որը իր պապան շատ հավան է ու շատ է սիրում։ Գևորգը նրան հայ է դարձրել արդեն այս տարիների։ Ես վստահ եմ, որ մի օր կհանդիպենք օգոստոսի 15-ին գալու է Հայաստան, օգոստոսի 21-ին Գևորգիս ու Լիայիս հարսանիքի օրը պետք է լիներ։ Վստահ եմ, որ կհանդիպենք, իրոք դուք կճանաչեք, իրոք իմ բառերը դուք կհաստատեք, որ Գևորգը Լիային կերտել է հայ։ Եվ հայերեն էլ ազատ փաստորեն կարողանում է խոսել, շփվել։ Մինչև այս պահը Գևորգի քույրիկների հետ շփվում է, գրում է։ Գևորգս այն տեսակ էր հայ դարձրել, որ ասում էր Լիան, մամ, մենք 5 երեխա ունենք, ու ես զարմացած տղա ասում էի, հələ չեք ամուսնացել 5 երեխա, որտեղից ունեցաք, ասում էր Լիլիս, Գայանս ու իրանց երեխեքի, իրանք մեր երեխեքն են։ Ու Գևորգիցս հետո Լիան այդ ձևել մտածում է, այդ ձևել պահում է, անգամ նվերներ անդեղից միշտ ուղարկում իր երեխեքին, 5 երեխաներին, իրենց ասածով։ Ու Գևորգը իր յուրահատուկ բացահայտումներով, որ գիտեինք տանը քույրիկը լուցկու փայտերով, քույրիկների պատկերներ էր անում, հումորի զգացողությունը բարձրացնելով, անգամ մի անգամ հիշում եմ անձեռնոցիկով նվերներ էր պատրաստել, վզնոցներ ու կախել էր քույրիկների վզներից, ասում էր, թե ձեր աղբերը հարուստ չի, որ հարուստանա, ձեզ անպայման ոսկի շղթայով կդիմավորի։ Բայց առաջինը մայրիկին նվիրեց բնականաբար։ Մայրիկին Գևորգը միշտ ամեն տարի իր ոսկի շղթայով կամ ինչ-որ մի իրով, որովհետև ասում էր դու իմ Հայաստանի մայրթագոյին ես։ Ես տեսնում եմ, որքան եք խանդավառվում ամեն պատմության հետ, այսպես հետ գնալով, նորից այդ էջերը հիշելով, եւ հասկանում եմ, որ Գևորգը ձեզ ուժ է տալիս եւ ստիպում է այդ ուժով պայքարել ու ապրել։ Ցավս կարողանում եմ պահել իմ մեջ ու պատմել իլուր աշխարհին իմ Գևորգիս տեսակը իր տեսակով, ուրեմն ես շատ ուժեղ եմ ու գիտեմ, որ Գևորգիս ուժն ու պայքարը իմ հետ է մինչև վերջ։ Վերջի բացահայտումը, որը շատ կուզենայի իմանայինք, որ մենք ինքներս չգիտենք, Գևորգիս դեպքից հետո անցել էին ամիսներ, Գևորգս տանը դրամապանակ ուներ։ Հետո ես իրերը դասավորելուց, սրբելուց դրամապանակը վերցրեցի
որը սա Արսենի դեպ Գևորգիայի պապան էր նվիրել Գևորգին Գերմանիայում, հա։ Վերցրեցի, սրբում էի ու բացելով մեջը տեսա այսպեսին ծալած իրենց նկարները, որը Գևորգը երբեք միայն չէր ասել, որ ես քեզ սիրում եմ, որովհետև դա հայի տեսակ էր, խիստ էր, չէր ուզում, որ իր սերը բացահայտվեր, ու հետո բացելով մեջը նայեցի երկու թղթի կտոր էր, բացեցի այդ թուղթը, վրան գրված էր բանաստեղծություններ, որը չգիտեմ ես վերջի բացահայտումներ ու ապշած էի, որ Գևորգը անգամ կարողացել է բանաստեղծություններ գրել։ Եվ ում էր նվիրել։ Մայրիկին էր նվիրել ու ես, եթե իհարկե կարելի է մեծ սիրով Գևորգիս գրվածը Սիրով Տիկին Թամարը ասեմ, գրված էր իմ գրված առաջին բանաստեղծությունը նվիրում եմ մայրիկիս։ Ամեն առավոտ արևի շողի պես արթնանում է մայրս իմ անգին։ Աչքերը բացում ու Աստծուն խնդրում, որ պահապան լինի իր որդուն։ Ամեն երեկո երբ արևը մայր է մտնում, մորս աչքերը քունը փախչում, ու երբ քնում է իր որդին, հրեշտակի պես պահապան լինում։ Էլ ինչ է պետք ինձ իմ մայրիկիցս, մնում է միայն սիրել, փայփայել։ Աշխարհ է բերել, պահել, մեծացրել, տվել մայրական քաղցր համբյուրներ։ Իսկ երբ առաջին քայլն եմ ես արել, կամ էլ առաջին բառն եմ ես ասել, երջանկության արցունքներն են հոսել մայրական քնքուշ ու բարի աչքերից։ Իսկ երբ արդեն 7 տարեկան էի դարձել, որ պետք է մտնեմ ուսման ճանապարհ, այդ մայրս էր տարել իմ ձեռքը բռնած դեպի դպրոցը իմ հայկական։ Ամեն առավոտ մայրը շուտ արթնացել, որ երբեք չուշանա իր որդին, որ անցնի ուսման փայլուն ճանապարհ, որ որդին լինի ազգին արժանի զավակ։ Այդ մայրս էր, որ այդպես շարունակ պայքարել է միշտ իր որդու համար, իսկ ինչպես հատուցեմ մորս այս փոքրիկ սրտում պահած մեծ սիրտը, սիրող փայփայող ու բարին ասող անգին ու բարի իմ սուրբ մայրիկին։ Ու այսպես մի քանի բանաստեղծություններ էր գրված այդ թերթիկների վրա, որը ես ուզեցի, որ անմահանա, որպեսի Եվ այդ օր իմացաք, որ գրել է ձեր մասին։ Վերջի բացահայտումն այդ էր, որ Գևորգս մայրիկի մասին բանաստեղծություններ էր գրել ու խնամքով պահել էր դրա պապանակի մեջ։ Եվ մի բան էլ էստեղ կար, տեսա, որ նաև անգամ ծխախոտի տուփերն էլ, հա, պահել եք, դրանք ինչպես են ձեզ հասել։ Դա երևի դա էլ էր մայրական չափից մեծ սերը բնութագրող, որովհետև երբ որ Գևորգս արձակուրդից հետո վերադարձել էր արդեն ծառայության, ես իրեն փորձում եմ ինչ-որ մի բանով ուղարկել մայրական սիրտը հանգստանալու համար, ես սիգարետներ էի ուղարկել ու Գևորգն ասեց, որ դա շատ այդքան մի ուղարկի, ես 20 տուփ սիգարետը պահել էի տանը, հետո Գևորգից դեպքից հետո բոլոր ընկերներին, ով մեր տուն եկավ, հարազատներին, ծանոթներին բաժանեցի Գևորգի սիգարետները ու այդ 3 տուփը պահել եմ իմ համար, իմ հավեր զինվորի համար։ Տիկին Թամարան մեծ այդ զրույցում հիշեց նաև իր ու Գևորգի միջև տեղի ունեցած բազում զրույցների մասին, ասելով, որ սերը հայրենիքի, մայրհողի հանդեպ որևէ կերպ չէր կարող Գևորգին հետ պահել Հայաստան վերադառնալու եւ մայր հայրենիքի առջև իր պարտքը տալու որոշումից։ Գևորգս ուզում էր պատմաբան դառնալ, իսկ իմ խորհրդով դարձավ վիրաբույժ։ Երևի իմ որոշումն էր դա, հարգելով իմ որոշումը, Գևորգս ընդունվեց բժշկականի պետական համալսարանը, սովորեց 1 տարի, վերցրեց տարեկետում եւ որոշեց, որ պետք է անպայման ծառայի։ Ապրիլյան պատերազմը սկսվեց, Գևորգը 17 տարեկան էր ու ինքը ընկերոջ հետ տոմս էր վերցրել, որ պետք է գային, բայց դա Գերմանիան օրենքի երկիր է, որպես անչափահաս իրան թույլ չէին տվել Հայաստան գալ ու անընդհատ ջղայնանում էր, որ այս ինչ երկիր է, ես չեմ կարող իմ իրավունքները պաշտպանել, բայց ինքը փորձում էր իրան պաշտպանել, ոչ թե երկրի իրավունքները, որտեղ Գերմանիան իր օրենքով երկիր է։ Հետո 18-ը երբ որ լրացավ, ինձ վիրահատություն էին արել ու ես խնդրեցի, Գև ջան, հիմա մի գնա, ինչ կլինի։ Որոշումս հարգեց, բայց անընդհատ ասում էր, մեկա գնալու եմ։ Իսկ
20 տարեկաններ մենք նշում էինք մեր հայերի եւ գերմանացի բարեկամներ ունեինք, Լիայի պապան, մաման, մեր հարազատները բոլորս հավաքվել էինք ու ուզում էինք նշել Գևորգիս 20-ամյակը, սպասում էինք անհամբեր, երբ տուն պիտի գա, Գևորգը տուն մտավ, ձեռքը տոմս էր ու ամեն առաջինը ասեց մամ, խնդրում եմ, կներես ինձ, բայց պիտի որոշումս հարգես, ես ամսի 18-ին գնում եմ Հայաստան, իմ Հայաստանում իմ պարտքը տալու։ Տեղ չթողեց էլ ոչինչ ասեմ, մենակ ես հարց տվի, Գև ջան, տղես, որ դու գնում ես, բա ինձ ում ես թողում։ Ասեց մամ, ես գնում եմ հայրենիքս պաշտպանեմ, քեզ էլ թողում եմ հայրենիքիս։ Գևորգիս սիրած բառներ շատ քիչ էր ասում մամ կամ մերս, միշտ սիրում էր ասել իմ հայրենիքի մայր Թագուհի, դու իմ Թագուհին ես։ Հետո որ սկսում էինք հայրենիքից, հայրենասիրությունից, հայոց պատմությունից խոսել, մեր մեջ վեճեր էր առաջանում, կոնֆլիկտներ էր առաջանում, որովհետև երբ որ հիմնականում նա էր, որ ինքը իր մեծ ցանկությունը շատ մեծ էր ծառայության ու ինձ ասում էր մեկա դուք ինչ ուզում եք արեք, ես գնալու եմ մի օր ծառայելու ու մեջ բերում էր անում, որ հայրենիք չլինի մայր Թագուհիներ լինելու են։ Ես չէի կարողանում պատասխանել, որովհետև եթե ինքը Գևորգս իր տեսակով հայրենիքն էր գնահատում ու ինձ մայր Թագուհի էր ասում, իրոք եթե հայրենիքը չկան, մայր Թագուհիները չեն կարող լինել։ Որդեկորուս մայրը խորը կսկիծով հիշեց նաև չարաբաստիկ այն օրվա մասին, երբ հարազատների անց ու դարձից նրանց լռությունից հասկացավ, որ ինչ որ բան այն չէ, հասկացավ, թե ինչու էին որդու Գևորգի զանգերը այլևս անպատասխան մնում։ Շատ ցավոտ է, շատ սարսափելի, երբ որ մանավանդ ծնողը գիտակցում է, որ կորցրել է իր զավակին։ Սեպտեմբերի 18-ին ես Գևորգիս իր ուզած իրերը ուղարկեցի, որովհետև այդ ընթացքում ինքը շատ էր կարոտում, շատ սիրում էր Գիլասի մուրաբան ու թզի մուրաբան։ Ես սեպտեմբերի 20-ին Ռուսաստան պետք է գնայի, ծնողներիս այցելեի ու Գևորգս խնդրել էր, որ մամ ինձ այդ մուրաբաներից ուղարկին, նոր գնա։ Ուղարկեցի մուրաբաները ամսի 18-ին, իր վեշի, իր շոկոլադները, ասեմ, որ ինքը շատ էր սիրում շոկոլադ։ Ու դրանից հետո ես ամսի 20-ին գնացել եմ Ռուսաստան։ Մտածելով, որ ամեն ինչ լավ է լինելու, որ 20 օր հետո ես հետ պիտի գամ, որ Գևորգիս տենամ։ Մի փոքր առաջ գնամ, ասեմ, որ մեր բոլոր տղաները իմացել են, որ պատերազմ է լինելու, անգամ հունիս ամսվա ընթացքում, որովհետև մինչև սեպտեմբեր Գևորգս անընդհատ ոնց որ ինձ նախապատրաստ էր, մամ ասում էր, հիմա կյանք զինվոր ենք, Աստված չանի, որ ինձ մի բան լինի, դու պիտի ուժեղ լինես, դու իմ մայր Թագուհին ես, դու պիտի պահես իմ հայրենիքը։ Չէի կարողանում հասկանալ ինչ էր այդ բառերի մեջ թաքնված ու ասում եք եւ խնդրում եմ էլ եթե ինչ որ մի բան կարող է ինչ որ խնդիր ունես չաստում ասում եմ մամ դու խի տենց գիտես տղու չես հասկանում ինձ ուզում եմ ասել որ մեր տղաները բոլորն էլ տեղյակ են եղել Չարաբաստիկ պատերազմից դրանից հետո պատերազմի ընթացքում ընդհատ լալված վիճակ էր, ես երբ որ գնացել էի Ռուսաստան առողջական խնդիր ունեի, ուզում էի ուղղակի այնտեղ բժիշկների օգնությամբ ինչ որ մի բանի հասնել, պատերազմը սկսվելու ընթացքում, երբ որ ես ուզում էի հետ գալ, եւս ասում էր, մերս մի արի, կարողա չհասցնես։ Չէի կարող հասկանալ ինչին էր, ուր էր տանում, քանի որ ես անընդհատ հարցնում էի, եւս ասում մամ, ես մեր մոտի Նախիջևանի պոստերում ինքը հանգիստ էր։ Ցավոք ամսի 9-ին վերջի զրույցից հետո, որ 3 բառ ասեց, մերս սիրում եմ ու կարոտում եմ, ու չսպասեց, որ ես ասեմ, թե ես ինչքան եմ սիրում ու կարոտում ու ինչքան եմ սպասում։ Ամսի 10-ին արդեն այդ մոտավոր 3-ից 6 ընկա ժամանակահատվածում սպասում էի Գևորգի զանգին, որ չզանգեց, ես ամբողջ գիշեր իմ տեղը չէի գտնում, այդ տագնապ, այդ լարված վիճակ անգամ ես զգացել եմ, որ իմ երեխան չկա, որովհետև այդ օրը երեկոյան հենց նույն իմ Գևորգիս վիրավորումը, որտեղ որ ստացել այդ նույն հատվածում ես սարսափելի ցավեր եմ ունեցել։
Հետո ամսի 11-ի առավոտյան ես արդեն շատ անհանգիստ էի, բարեկամներ, ծանոթներ, աղջիկներիս էի զանգում, ամուսիններին էի խնդրում, որ ասեի, որտե Գևորգը խի չի զանգում, էսի Գևորգից չի։ Ամսի 11-ի կեսօրին Արան, ես նույն հերոսը, որ պատերազմը տեսավ, Գևորգի ընկերը, զանգում է Փեսայից ու ասում է, որ Գևորգին ես ինքս տարել եմ իմ ձեռքով, այսինչ հիվանդանոցում ա եղել, գնացեք մի անգամից, որպեսզի չկորցնեք։ Դե արդեն 11-ի ժամը 7-ն էր, պապաս մտավ սենյակ, ես արդեն իմ մոտ տագնապ էր, երբ որ Գևորգի ձայնը չէի լսում, ես միշտ վատն էի մտածում, ու հետի զգում էի, որ իմ Գևս չկա, պապաս եկավ, ասեց ուզում ես Գևորգին տենաս, ասի հա ոնց չեմ ուզում, ասես դե հետ շուտ արա դու հագնվի ես տոմսերի հարցը լուծել, որ գնանք Հայաստան։ Ծնողներս իմացել էին, բայց ինձ ոչինչ չասին։ Ասին Գևորգը գլխից վիրավորում ա ստացել, Գորիսի հիվանդանոցում ա ծանր ա, պիտի ուղղակի շուտ հասնես քո երեխուն։ Երբ որ արդեն ամսի 12-ի լուսաբաց ժամը 6-ներ տուն եկանք, մենք աղանում էինք մնում այդ ժամանակ, տուն մտա ու տեսա իմ ամբողջ ազգությունից, որ խի են հավաքվել, լավ, եթե իմ Գևորգս հիվանդանոցում ա, թող հիվանդանոցի մոտ լինեին։ Հետո ես բոլորին խնդրեցի, որ ինձ տանեն Գորիս։ Ու ամեն մեկը մի բան էր պատճառաբանում, որ մեքենա չունենք, Գորիսն հիվանդանոցը չեն թողնում, արդեն ես հասկացա, որ Գևորգիս կորցրել։ Որը ես չեմ հավատում, ֆիզիկապես իմ կողքը չի, բայց հոգեպես մենք ապրում ենք միասին։ Սպասում եք իրեն։ Ամեն վայրկյան, ամեն օր, ամեն շունչ, ամեն մի դռան հարվածը, ամեն մի դռան զանգը ես ուղակի Գևորգով եմ, թե դռան հետևով կլինի չգիտեմ, բայց մտածում եմ Գևսը, հետո նոր իմ տան հույրը, որովհետև առանց Գևորգ չկամ Ես ապրել եմ Գևորգով, Գևորգի լույսը, ինքը լույս էր ուղակի, ինքը այն տեսակ լույսերից էր, որ սիրում էր կյանքը։ Մերօրյա հերոս Գևորգ Գևորգյանը, որ ողն ու ծուծով հայրենասիրությամբ էր շաղախված, երազում էր ամուր ու օրինակելի ընտանիք ունենալու 7 որդով սեղան նստելու մասին, ավաղ պատերազմը խլեց մեր հերոսի երազանքները բոլոր, ու այսպես կարոտով սրտի թրթիրով շարունակում է հերոս որդուն սպասել Տիկին Թամարան, շարունակելով Գևորգի զինվորական համազգեստից որդու կարոտն առնել, հուսով, որ միևնույնն է, զինվոր որդին մի օր տուն է վերադառնալու։ Այնքան զգուշությամբ էր մոտենում համազգեստին, անգամ հիշում եմ գլխարկի հետ կապված պատմություն, երբ որ ես վերցրեցի, որ ուղակի դնեի պայուսակի մեջ, նեղվեց, բարկացած, ասում դու չես հասկանում զինվորական շորի գինը ու սրբի չափ զգուշությամբ ծալեց դրեց գլխարկի մեջ, որ գլխարկը չկոտրվեր, անգամ համազգեստը չհասցրեց հագնի, որովհետև այդ արձակուրդի ժամանակ էր առել, նեղացրել էր, սարքել էր ինքը իր ուզածով, որ պիտի հագնի ակուրատնի տուն գա, բայց ցավոք իր փոխարեն իր հագուստը տուն եկա, որը չգիտեմ ինչքան էլ սպասում եմ, բայց սրտիս խորքում ցավը, որը անբացատրելի է ու չես կարողանում այդ դատարկությամբ ապրես։ Անգամ ունենք Գևորգի սպատին կաները, որ ինքը շատ էր սիրում ծաղիկներ, ու այդ ծաղիկներով ծաղկավոր տեսակով, իր վառ գույնով, իր արևով միշտ սպասելու եմ, որ ինքը տուն ա գալու։ Այսպիսին էր մեր Գևորգը, պրպտող, անհանգիստ, խիզախ, սկզբունքային ու նպատակասլաց տեսակ։ Նրա համար մայրը, մայր Հայաստանը, հայրենիքը մի մեծ ամբողջություն էին, ու Տիկին Թամարան էլ, հերոսի մայրը, շարունակելու է ապրել որդու հուշերով, նրա թողած պատմությամբ, նրա խոսքերով, պատգամներով, եւ երբևէ չի մոռանալու հերոս որդու այն խոսքերը, երբ ասում էր. Թշնամու լեզուն սովորելով նրան հաղթելու ես, իսկ կերակրելով պարտվելու։ Իսկ սիրելի որդու Գևորգի անունից մայրիկին հասած ծաղիկները, որ անուն ունեն մոր սիրտը, հավերժ մնալու են մոր սրտում, մոր ձեռքերում, որպիսի Գևորգի շունչն ու ոգին տարածվի ամենուր, որպիսի Գևորգը շարունակի ուժ տալ սիրելի մայրիկին, քնքուշ ու բարի Տիկին Թամարային։